Բարի օր, սիրելի հեռուստադիտողներ, եթերում է մի անգամ խոհանոցում խոհարարական շոուն։ Ես Արայքն եմ եւ ունեմ մեծ նպատակ դառնալու խոհարար, այդ իսկ պատճառով իմ ճանապարհը ուզում եմ կիսել ձեր եւ իմ հյուրերի հետ։ Այսօրվա իմ հյուրն է հասարակական գործիչ, դիրիժոր Մարինե Ալավերդյանը։ Ողջույն Մարինե ջան։ Ողջույն։ Շատ շնորհակալ եմ հրավեր ընդունելու համար։ Ես եմ շնորհակալ հրավերի համար։ Այսօր պետք է միասին պատրաստենք հետաքրքիր աղցան, որը այդքան էլ հայտնի չէ, եւ այդ իսկ պատճառով ես ուզում եմ, որ դու փորձես զգուշակել, թե ինչ բաղադրիչներ է պարունակում մեր աղցանը։ Աբայ շատ բանջարեղեն են աղցան ենք պատրաստելու։ Եվ բանջարեղեն ենք օգտագործելու եւ մսի տեսակ։ Լոլիկ։ Լոլիկ չունենք մեր աղցանի մեջ։ Վարունգ։ Վարունգ ունենք, վարունգ ունենք եւ թթու։ Եվ երկու տեսակի։ Սովորական, այո։ Հաջորդ մեր բաղադրիչը մյուս վարունգը, այստեղ մի անգամից ես պանիրն եմ հանել, չէ դեռ տեսակի պանիր ենք օգտագործելու, եւ ունենք նաեւ միս, ինչ միս ենք օգտագործելու ըստ քեզ։ Կարծում եմ տավարի։ Հավիճ։ Ավելի շատ երշիկի նման։ Ահա, ֆիլե։ Այո, օգտագործելու ենք ֆիլե։ Այստեղ ունենք նաև մայոնեզ, մանանեխ եւ համեմունքներ։ Շատ հետաքրքիր կլինի, կարծում եմ, ես շատ եմ սիրում թթու եւ ոչ թթու վարունգի համադրությունը։ Էլի շատ լավ համադրություն է ստացվում իմ կարծիքով։ Սկսենք պատրաստել, սկսենք։ Ինձ համար մեծ պատիվ է խոհարարի հետ իրականում իմ մոտ առաջին փորձն է, ես միշտ տանը մենակ եմ պատրաստում եւ օգնող չունեմ։ Այս պարագայն իմ համար շատ մեծ պատիվ է խոհարարի հետ մի սեղանի շուրջ կտրատել։ Ինձ համար էլ մեծ պատիվ է դիրիժորի հետ էլի աղցան պատրաստել։ Առաջարկում եմ սկսենք կորնիշոններից։ Դուք ինձ ասեք ձեր աղցանի համար ոնց ենք մենք ճիշտ կտրատելու, ես կերեմ։ Առաջարկում եմ պոչի հատվածը, մանր հատվածները, որոնք այդքան էլ հաճելի չի ուտել։ Համաձայն եմ։ Վարունգը կիսում ենք ուղակի մեջտեղից։ Եվ բարանում ենք չոփերի։ Հա, բարակ եւ երկար։ Այո, այո։ Իսկ առասարակ շատ ժամանակ ես անցկացնում խոհանոցում։ Երևի թե եւ այո եւ ոչ, եթե տանն եմ լինում, անպայման պետք է պատրաստեմ, բայց եթե տանը չեմ լինում, ցավոք պետք է սնվեմ դրսում, ինչով պատահի։ Եվ որտեղ եւ որ պատահի, ազատ ժամանակ լինի։ Բայց պատրաստել շատ-շատ եմ սիրում, ու տարբեր ուտեստներ եմ սիրում պատրաստել, եւ բարդ, եւ պարզ աղցաններ, տակ նախուտեստներ, այո, ինչպես նաեւ հիմնական ուտեստներ, կարծում եմ, որ ուտելը իմն է։ Ես նաեւ մոռացա հիշեցնել, որ մեր հաղորդման շրջանակներում մենք ունենք ավանդույթ, որ զանգահարում ենք պատահականության սկզբունքով հավաքված համարի եւ մեր հեռուստադիտողին խնդրում ենք, որպեսզի նրան գան մեր տաղավար եւ մեզ հետ միասին փորձարկեն մեր պատրաստած աղցանը։ Զանգահարենք։ Իհարկե։ Փորձենք։ Ես առաջարկում եմ երկու թիվ, դու ասես երկու թիվ եւ ասեմ, ես ասեմ եւ այդպես շարունակի։ Գնացինք։ Կոդը դու ասա։ 091 58 27։ Իդեպ, երբ որ ես եմ զանգում, երբեք չեն պատասխանում, կամ համարագույցին չունի, կամ անհասան էլի է, բայց երբ որ հյուրն է զանգարում, միշտ ստացվում է։ Կարող եմ ես փոխել հաջորդը։ Չեմ։ Ահա։ Կոդը։ Կոդը դու ես ընտրում։ 41։ Ահա։ 52։ 39։ Ահա։ Դու խոսան։ Ես խոսամ, ես խոսամ։ Ալո։ Ալո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ձեզ անհանգստացնում են մի անգամ խոհանոցում խոհարարական շոուից։ Ես Արայքն եմ, վարում եմ այս հաղորդումը, այսօրվա իմ հյուրն է հասարակական գործիչ դիրիժոր Մաշա Ալավերդյանը։ Մենք պատրաստելու ենք աղցան եւ ուզում ենք ձեզ հրավիրել մեր տաղավար, որպեսզի միասին փորձարկենք մեր պատրաստած աղցանը։ Որտեղ է տաղավարը, քեզ։ Մեր տաղավարը գտնվում է Դավթաշենում։ Եթե կարողանաք մոտենալ, հիմա ձեզ հասցենք ուղարկենք։ Ոչ, ճիշտ ասած, չեմ մոտավոր 5 ժամը չեմ կարող հասցնել։ Լավ, մերսի շատ։ Եմ։
Իսկ աշխատանքի բերումով առհասարակ ինչպես հասկացա դուրս ես ընդունվում։ Այո, ցավոք ժամանակի սղության պատճառով եւ տանը չլինելու առիթով սնվում եմ մեծամասամբ դուրս եմ։ Բայց աշխատում եմ օգտագործել առողջ սնունդ, չնայած որ երբեմն դրսում արագության մեջ դա անհնար է լինում, բայց փորձում ենք։ Այսինքն փորձում ես առողջ սնվել։ Այո։ Ինչ որ հատուկ սննդակարգ պահպանում ես, թե ոչ։ Այս վերջի 15 օրը, այո, շատ խիստ եմ պահպանում, քանի որ մի փոքր արիք կամ վերականգնելու ինչ որ ֆորմաներ, բայց առհասարակ ընդհանրապես ուղղակի չեմ սիրում նախ ճարպոտ ուտեստ, յուղային ինչ որ բաներ, հացային, հացաբուլկեղեն, հացաբուլկեղեն չես օգտագործում, չեմ սիրում։ Առաջարկում անցնենք վարունգին արդեն։ Դու ինձ պետք է հուշես, ինչպես պետք է կտրենք։ Կարծում եմ վարունգը էլի պետք է չոփերի կտրատենք։ Իսկ առասարակ ինչպես է անցնում դիրիժորի օրը։ Առավոտից։ Այո։ Դե մինչ 2 տարի առաջ լրիվ այլ ձև էր անցնում, բայց քանի որ արդեն ունեմ բալիկ, մի փոքր ավելի նաև ընտանեկան է անցնում։ Առավոտյան սիրում եմ օրը սկսել սուրճով։ Իհարկե դա պետք է լինի շատ լավ սուրճ, որը որ ես նախընտրում եմ, սիրում եմ։ Այնուհետև պատրաստում եմ արդեն այս վերջի 1 տարին բալիկիս իրերը, որպեսզի դուրս գանք, եւ գնում ենք աշխատանքի, փորձերի, փորձը փորձի ետևից, մոտավորապես դա կարող է տևել մինչ երեկոյան 8-9-ը։ Միասին բալիկի հետ։ Չէ, երբեմն, բայց աշխատում եմ, չլինի, որովհետև ինքնին ուշադրությունը շեղում է։ Եվ ես չեմ սիրում բալիկի հետ գործի գնալ։ Դա երբեմն եղել է ինչ որ ավելի շատ երեխաների խնդրանքով կամ իմ ուսանողների, որ իրենք բալիկի հետ շփվեն, բայց առհասարակ ես փորձի գնում եմ միայնակ եւ ինչ-որ այսպիսի բարի ժպիտ չեմ ունենում, այնտեղ շատ անցնում է խիստ եւ ձիգ մթնոլորտում իմ փորձերը։ Չգիտեմ դա լավ է թե վատ է, պետք է դժգոհեն իմ ուսանողները եւ աշակերտները, բայց կարծում եմ լավ արդյունքի հետեւում միշտ կանգնած է դիսցիպլինան, խստությունը։ Իսկ փորձերից դուրս միանշանակ մարդկային եւ ընկերական վերաբերմունքը, բայց փորձի ընթացքում չկա այդ։ Նաեւ աղցանի համար պետք է պատրաստենք սոուս։ Ենի ինչպես միշտ կօգտագործենք մայոնեզ, ես մայոնեզ շատ եմ սիրում։ Դա շատ համեղ բան է։ Այստեղ ունենք հնասակար, բայց համեղ։ Այստեղ ունենք աղ եւ սև ըղբեղ, ունենք մանանեղ եւ օրեգանո։ Մայոնեզի եւ մանանեխի համադրությունը օրեգանոյի հետ ինձ թվում է իդեալական։ Ես մանանեխ չեմ սիրում առհասարակ, բայց մայոնեզի հետ համադրությամբ իդեալական է ստացվում։ Դե, մանանեխը կավելացնենք քիչ, որովհետեւ շատ սուր համ ունի մանանեխը։ Շատ քիչ ենք օգտագործում։ Իսկ դու քանի տարեկանից ես պատրաստում։ Ես պատրաստում եմ 7 տարեկանից սկսած արդեն։ Գիտես։ Առաջին անգամ աղցան եմ պատրաստել մայրաքաղաքային խնձորով։ Խնձորով։ Տավարի մսով եւ խնձորով։ Այո, ես եւ քույրս ուղակի գրային համուն էր խնձորով մայրաքաղաքային աղցան։ Հավատա ինձ, լավ համչուն էր։ Լավ համչուն։ Եվ կավելացնենք մի փոքր օրեգանո։ Ինչ է օրեգանոն ամենասիրելի համեմունքներից մեկն է։ Նաև շատ եմ սիրում կարտոֆիլի ջեռոցն, որ դնում եմ։ Կավելացնել ինձ համար շատ անուշագույր համեմունք է։ Ես սիրում եմ օրեգանոն, մանր օրեգանոն ավելացնել պիցայի վրա ու դիրհամ։ Պանիրի վրա վերցնում եմ։ Իսկ պատրաստելուց առասարակ սիրում եք երգել։ Այդ հարցում ինձ ամուսինս տեղ չի տալիս, քանի որ դրսում տանից դուրս ես եմ երգում իմ կազմերի հետ, երգացնում,
Իսկ տանը, քանի որ ամուսնուս էլ շատ գեղեցիկ ձայն ունի, չնայած որ ինքը չի շարունակել երաժշտական իրողին, տանը մեր մոտ ինքն է երգում եւ անընդհատ ես ինչ որ ուղումներ եմ անում այդ ընթացքում, բարձր երգի, ցածր երգի, լավավատա ու տենց երաժշտական անցնում է այդ ընթացքը, երգելուն դեռ չի հասնում, չնայած որ շատ ավելի լավ, քանի որ ես շատ հոգնում եմ երաժշտությունից իրականում, երբ որ ամբողջ օրը 7-8 ժամ լինում ես փորձերի մեջ եւ ինքդ սովորեցնում ես, փորձում ես, շատ ավելի ծանր է, հետո էլի երաժշտություն լսել, բայց ասում եմ իմ բախտն էլ է դասավորվեց։ Իսկ մի գուցե փոքրիկ հատված կատարենք միասին։ Արի, ի՞նչ երգ ես սիրում։ Մարի երգի որոշումը թողնեմ քո հայեցողությանը։ Ուղղակի մի փոքր ձայնը սկզված է, չգիտեմ, երևի մրսել եմ։ Շատ հայտնի երգ երևի երգենք, որը որ հաստատ դու էլ երևի գիտես, կարելի է ով սիրուն սիրունը երգել։ Խնդրեմ։ Կսկսես։ Երգ, ուսան բարերը գիտեմ, ուղղակի մեղեդին գիտեմ, որ շատ ծանոթ է բոլորին։ Ով սիրուն, հա, մետակ։ Ով սիրուն, սիրուն, ինչու մոտեցար սրտիս գաղտնիքը, ինչու իմացար միան մեղ սիրար, ես քեզ սիրեցի, բայց դու անիրավ դավաճանեցիր։ Կեցես, շատ գերետիկ ձայն ունես, ես էլ լավ որ բարերը չէի մոտ։ Ձայնս մշակած չի, բայց շատ եմ ուզում մշակել, քանի որ սիրում եմ երգել, ինձ ամեն ինչ ջան։ Էական չէ, դու կշարունակես երաժշտ որպես երաժիշտ թե ոչ, բայց ձայնը մշակել եւ ընկերական շրջապատում ինքնարտահայտվել երաժշտական միջոցով շատ միշտ հաճելի է, հատկապես աղջիկների համար, երբ որ տղաները երգում են, նվագում են, կամ նվագում երգում են, իրականում դա շատ գրավիչ է, հաճելի է։ Բնական ուսուցիչներս միշտ ծնողներից բողոքում են, որովհետեւ դասերի ժամանակ միշտ երգում եմ, ահա, ու դրա համար միշտ դա արդեն կրվի թեմա է, ասես։ Դե գիտես, ստեղծագործ մարդու համար էական չէ ինքը ինչ կերպով է ստեղծագործում, դու եւ խոհանոցում ես ստեղծագործում եւ երաժշտությամբ քո մտքում ես ստեղծագործում, եւ դա կարծեմ ընդամենը քո այդ ստեղծագործական ջիղն է, որ ամեն կերպ բարտահայտվում է եւ արվեստում եւ խոհանոցում, եւ դա քո ներքինն է, որը շատ գեղեցիկ է։ Ես պիտի խնդրեմ, որ ֆիլեն կտրտես։ Ուհ։ Մինչ այդ ես բանը մենակ փոշես, որ էլի այսպես խորանալով կտրտես։ Այո, էլի չոպիկ։ Աղցանի յուրահատուկ մասն է, որ բոլոր բաղադրիչները չոպիկի նման են։ Կտրտենք, որպեսզի պատառակալի վրա կարողանանք բոլոր բաղադրիչներից էլ փորձել։ Հետաքրքիր է։ Դու շատ կարծրատիպեր ես կոտրում, քանի որ բոլորի մոտ այնպես է տպավորված, որ դիրիժորները միայն տղաներ պետք է լինեն, որովհետև օրինակ ես աղջիկ դիրիժոր չեմ տեսել։ Ինչու հենց դիրիժորի գործը դու ընտրեցիր։ Նախ ինձ թվում է, մասնագիտություն ընտրելուց դու առաջինը պետք է հասկանաս, ընտրում ես ինչի համար, ինչ է քո նպատակը եւ ինչ ասելիք ունես դու դրանով։ Երբ առաջին անգամ 14 տարեկանում ես ղեկավարեցի հենց իմ գրած ստեղծագործությունը, ես այդ պահից հասկացա, որ այլևս ես չեմ ուզում ձեռքերս իջեցնել բեմից, եւ ոչ թե երգեմ, ոչ ստեղծագործեմ ավելի շատ, այլ հենց կատարեմ որպես դիրիժոր, եւ ես ինքս սովորեցնեմ մինչ ընթացքը, այնուհետեւ բեմի վրա ես կառավարեմ երգչախումբը։ Իրականում այնքան էլ հազվադեպ չէ երգչախմբի դիրիժոր լինելը, ես ինքս երգչախմբի դիրիժոր եմ, ակադեմիական, սակայն էական չէ ով է զբաղվում, կին, տղամարդ, կարևորը եթե որոշել ես զբաղվել այդ մասնագիտությամբ, դու պետք է քեզ դերսավորես լավագույնս
կատարելագործվես, չդադարես աշխատել քեզ վրա, եւ իմ պարագայում դա շատ հարթ ու սահուն ստացվեց, առավել եւս, որ ես երբ որ առաջին կուրսի ուսանող էի, դեռևս ունեի արդեն իմ անձնական երգչախումբը 80 ուսանողներից կազմված, որտեղ մենք էքսպոներ էինք գնում եւ այլն, այսինքն եւ 14 տարեկանից այնպես եղավ, որ ես ղեկավարեմ, եւ արդեն ուսանողական տարիներին էլ բախտս բերեց, ես աշխատեցի, ես իմ ընկերներին համոզում էի, որ գային այդ երգչախումբ, մենք երգենք, եւ մինչ այժմ այդ երգչախումբը գործում է արդեն 11 տարի, Հայաստանի դիվիզի երգչախումբը։ Իմիջայլոց այս տարի եւս մի նորություն ունեցանք, Հայաստանի դիվիզի երգչախումբը ունի այլևս մանկապատենական կազմ, որը որ արդեն մեկ ամիս է գործում է, սակայն հասցրել է ունենալ 3 մենահամերգ, որոնցից մեկը Գյումրիում տեղի ունեցավ վերջերս։ Ինչպես նաեւ արդեն պատրաստվում ենք մեր նոր ծրագրերին, օրինակ ամառվա ընթացքում մենք չենք հանգստանալու, քանի որ օգոստոսին եւս ունենք մենահամերգ, սեպտեմբերին, քանի որ ես հանդիսանում եմ Եվրոպական ասոցիացիայի դիրիժորների անդամ, մենք ունենք պատվիրակություն, որ պետք է դիմավորենք, եւ պետք է այստեղ իրենց համար ելույթ ունենանք, այստեղ եւ այդպես շատ բուրըն անցնում են, եւ ուսումնական տարվա ընթացքը եւ արձակուրդների ընթացքում եւս մենք պարապում ենք։ Այսինքն երկու խմբերն էլ հենց դու ես կառավարում։ Այո։ Ոչ միայն, նաեւ դպրոցներում եմ ես երաժշտական աշխատում, հանդիսանում եմ Ալեքսանդր Սպենդյանի անվան եւ Կոնստանտին Սարաջանի անվան երաժշտական դպրոցների խմբավար։ Այս կողմնակ ունես ինչ-որ սիրելի ուտես, որը հենց դու ես պատրաստում։ Սիրելի չեմ կարող ասել, բայց որտեղ ես շատ-շատ բաներ եմ սիրում տարբեր պատրաստել, բայց մի ուտեստ կա, որ փոքրուց ոնց որ դա գալիս է, մեր բարեկամները գիտեին, դա Մաշայի պիրոգը, ու այդ պիրոգը իրանից ենթադրում է այդ շերտավոր խմորի մեջ, սունգ, հապ, չեդեր պանիր, թխուկ, հա, թխուկ եւ այդ նմանատիպ սոուս, օրեգանոյով եւ այլն, ու դե վրայից էլ փակում ենք, տենց կտրատում ենք, տենց կունջուտ-մունջուտ, տենց բաներ, ու ես արդեն պատկերացրեցի դա ինչ է։ Այո, եւ տենց փոխանցվել է այդ Մաշայի պիրոգը, անգամ էլ բարեկամները որ պատրաստում են, ասում են այսօր Մաշայի պիրոգից ենք սարքել։ Հիմա արդեն կարծում պետք է ավելացնենք սոուսը մեր աղցանին։ Կարծում եմ այսօր գեղեցիկ է դարձել։ Եվ գեղեցիկ եւ համեղ։ Ես շատ եմ սիրում այս աղցանը։ Ամառվա համար կարծում եմ շատ եւ հագեցնող, եւ հագեցնող, եւ հետաքրքիր համերով։ Շատ ժամանակ չի պահանջում պատրաստելը, ինչպես տեսար, 15-ից 20 րոպեում մենք կարողացանք պատրաստել այն ամբողջովին։ Ես անպայման կպատրաստեմ։ Աղցանի, հենց այս աղցանի ամենակարևոր բանը այն է, որ պետք է շատ զգուշությամբ խառնել, քանի որ չեդեր պանիրը չվնասվի եւ ֆիլեն շատ փխրուն են, որ հանկարծ չվնասվի, եւ ինչի կտրատեցինք չոպիկների, որպեսզի մեր պատառաքաղի վրա ամեն բաղադրիչից կարողանա տեղավորվել եւ բոլոր ամերիկացիներից այո։ Շատ պրոֆեսիոնալ մտածում։ Ես ցտում եմ եւ թե նման միտք կար պատրաստելու, սովորաբար տան դերուիները սիրում են, չէ՞, ամեն ինչ ինչ որ դուք ամեն մի բաղադրիչը տարբեր ձևով կտրատել, եւ այս էֆեկտը միգուցե չստանանք։ Իդեպ այս աղցանի մեջ ավելացնում են խաշած տավարի պապկամիս։ Ահա։ Էլի շատ համեղ է ստացվում։ Միգուցե դրա համար ես սկզբում նշեցի տավարի միքսը, որ մենք գուշակում ենք։ Այո։ Բաղադրիչները։ Էլի շատ համեղ է ստացվում։ Ես քանի որ գունավոր պղպեղ սիրում եմ, ես նաև գունավոր պղպեղ եմ, միգուցե օրերից մի օր տենց իմպրովիզ անեմ եւ խառնեմ իրար։ Օրինակ ես բանջարեղենի հետ առհասարակ սեր չունեմ, չեմ սիրում բանջարեղեն ընդհանրապես։ Բանջարեղեն թե փոքրուց։ Դե ինչ սիրելի հեռուստադիտողներ, մեր աղցանը արդեն պատրաստ է։ Պատրաստեցինք շատ հետաքրքիր համադրությամբ սննդարար աղցան, առաջարկում եմ փորձենք։ Ինչպես որ ասում էին, բոլոր բաղադրիչներից կարողանանք, այո, փորձել, փորձել։
Ընտիր։ Շատ համեղ եմ։ Եվ իրոք Վարունգի եւ Սուս Վարունգի համադրությունը ինձ համար շատ միշտ հաճելի կատարել։ Ընտիր։ Իմ դուրն էլ շատ եկավ, բայց եթե մի փոքր աղ ավելի շատ անենք, կարծում եմ ավելի համեղ կլիներ։ Միգուցե ես միշտ իմ մոտ այդ խնդիրը կա, ես տանը մի փոքր անալի եմ պատրաստում, որովհետև աղ չեմ սիրում, ինձ համար իդեալական էր, միգուցե աղ սիրող մարդու համար մի փոքր կարելի ավելացնել։ Իդեպ ասեմ, որ ամենասկզբից այս աղցանի բաղադրության մեջ առհասարակ աղ չկար, միայն սերմի բար և օրեգանով, որովհետև բոլոր բաղադրիչները արդեն մի փոքր աղի են, այո, բայց մենք մի փոքր ավելացրեցինք, որպեսզի շատ անալի չլինի։ Եվ օրեգանոյի համար շատ հետաքրքիր համեր հաղորդել, այսպես այդ մայոնեզը ամբողջովին կոտրել էր, գեղեցիկ եւ համեղ սոուս էր ստացվել, կեցես, մեծ ապագա է կարծում քեզ սպասվում։ Դե ինչ էլ հեռուստադիտողներ, այսօրվա իմ հյուրներ հասարակական գործիչ, դիրիժոր Մարինե Ալավերդյանը, եւս մեկ անգամ շնորհակալություն, որ ընդունեցիր իմ հրավերը։ Ձեր շնորհակալ եմ։ Դե ինչ, կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Ցտեսություն։